Մարդիկ հաճախ են ասում, թե ժամանակը փոխում է մարդկանց, բայց եթե խորությամբ մտածենք, ժամանակը պարզապես անցնում է, այն ոչինչ չի անում ինքն իրեն, փոխվում է ոչ թե ժամանակը, այլ այն, թե ինչ ենք մենք հասկանում այդ ժամանակի ընթացքում։ Կարելի է տարիներ ապրել նույն մտածելակերպով, նույն վախերով, նույն սխալներով, առանց որևէ փոփոխության, իսկ կարելի է մի պահ, մեկ մտքի, մեկ գիտակցության միջոցով ամբողջովին փոխել կյանքի ուղղությունը։ Պատահում է, որ մարդը երկար ժամանակ ապրում է ինքն իրեն, չհասկանալով, կրկնում է նույն սխալները, բախվում նույն իրավիճակներին և թվում է կյանքը փակ շրջան է, բայց իրականում խնդիրը ժամանակի մեջ չէ, խնդիրը գիտակցության մեջ է։ Մի օր ինչ-որ բան փոխվում է ներսում։ Մարդը սկսում է տեսնել այն, ինչ նախկինում չէր նկատում, հասկանում է, թե ինչու էր կրկնում նույն ընտրությունները, ինչու էր վախենում, ինչու էր տառապում, և հենց այդ պահին սկսվում է իրական փոփոխությունը։ Այդ փոփոխությունը չի լինում բարձրաձայն, չի լինում հանկարծակի, այն սկսվում է ներսում, լուռ, բայց շատ հստակ։ Մարդը սկսում է այլ կերպ մտածել, այլ կերպ զգալ, այլ կերպ արձագանքել։ Եվ հետաքրքիրն այն է, որ երբ մարդը փոխվում է ներսից, աշխարհն էլ է սկսում փոխվել նրա շուրջը։ Նույն մարդիկ այլ կերպ են վերաբերվում, նույն իրավիճակները այլ արդյունք են տալիս, ոչ թե որովհետև աշխարհն է փոխվել, այլ որովհետև փոխվել է այն մարդը, ով նայում է այդ աշխարհին։ Գիտակցությունը դառնում է այն կետը, որտեղից սկսվում է ամեն ինչ։ Երբ մենք չենք հասկանում մեզ, մենք պայքարում ենք աշխարհի դեմ։ Երբ սկսում ենք հասկանալ մեզ, աշխարհը դադարում է լինել թշնամի։ Մարդը չի փոխվում տարիների ընթացքում, եթե ներսում ոչինչ չի փոխվում, բայց երբ միտքը սկսում է տեսնել ավելի պարզ, սիրտը ավելի բաց և հոգին ավելի հանգիստ, այդ պահին նույնիսկ մի օրն է բավական, որ մարդը դառնա ուրիշ։ Ի վերջո, կյանքը չի սպասում, որ տարիներ անցնես, որպեսզի փոխվես, այն սպասում է, որ դու հասկանաս, և երբ հասկանում ես, ժամանակը այլևս նշանակություն չունի։ Քանի որ դու այլևս չես սպասում, որ տարիները քեզ փոխեն, դու սկսում ես փոխվել հիմա, առանց աղմուկի, առանց հայտարարելու, առանց ապացուցելու ինչ-որ մեկին, պարզապես ներսումդ ինչ-որ բան տեղաշարժվում է։ Դու սկսում ես տեսնել այն, ինչ նախկինում չէիր նկատում, այն, ինչ քեզ ցավ էր պատճառում, այլևս նույն ուժով չի ազդում, այն, ինչ քեզ վախեցնում էր, կորցնում է իր ազդեցությունը։ Դու սկսում ես բաց թողնել, բաց թողնել մարդկանց, որոնք քեզ չէին համապատասխանում, սովորությունները, որոնք քեզ կանգնեցրել էին նույն տեղում, մտքերը, որոնք քեզ սահմանափակում էին, և ամենակարևորը, դու սկսում ես բաց թողնել հին ինքդ քեզ, այն տարբերակը, որը ապրել էր վախով, կասկածով, կախվածությամբ ուրիշների կարծիքից։ Սկզբում դա հեշտ չէ, քանի որ ամեն փոփոխություն մի փոքր անհարմար է, մի փոքր անծանոթ, բայց հենց այդտեղ է աճը, ոչ թե հարմարավետության մեջ, այլ փոփոխության մեջ։ Եվ մի օր, առանց նկատելու, դու հետ ես նայում և հասկանում ես. դու այլևս նույն մարդը չես, քո մտածելակերպը փոխվել է, քո ընտրությունները փոխվել են, քո կյանքը փոխվել է, ոչ թե ժամանակի պատճառով, այլ որովհետև դու մի օր որոշեցիր հասկանալ, և այդ որոշումը փոխեց ամեն ինչ։